Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ես ներողություն եմ խնդրում դեպի քվեարկություններ տանող ճանապարհը մի փոքր երկարացնելու համար, բայց սպորտի մասին անպայման պետք է մի քանի բան ասեմ։ Եթե սպորտի զարգացումը կախված լիներ հավաքական թե հավաքական թիմ արտահայտություններից, կարծում եմ արժեր բարեր գտնենք, փոխենք։ Եթե օրինակ երեկվա խայտառակությունը այդ թիմ բառից կախված լիներ, եկեք մտածենք, թե ինչի ավելի շուտ չենք փոխել։ Բայց սպորտում շատ ավելի կարևոր հարցեր կան, քան հավաքական թե հավաքական թիմ արտահայտությունն է։ Այդ երեք մարզաձևերը, որ ընդգրկում ենք, որ պարգևատրենք, չգիտեմ, կարելի է բոլոր մարզաձևերը ընդգրկել, ինչի այդ երեք մարզաձևերը։ Բոլոր, ինչքան մարզաձև կա, միանգամից դրեք պարգևատրման։ Բայց հանկարծ ոչինչ չանեք, որ Հայաստանում զարգանա նետաձգությունը, Հայաստանում զարգանա թեքվանդոն, Հայաստանում զարգանան լողային մարզաձևերը, Հայաստանում զարգանա թեթև ատլետիկան, կենտրոնացեք միայն ծանրամարտի ու մշամարտի վրա, ոնց որ մեր ազգի ճակատին գրածա, որ օլիմպիադայա հույսներս բանը, ծանրամարտը և մշամարտը պետք է լինեն։ Ինչ եք մտածում, մի օր եկեք ձեր քաղաքականությունը բերեք, ասեք, այսպիսի ռազմավարություն ենք մշակել, որ ամեն բակում լողավազան լինի, մատչելի, որ հայ երեխաները լողալ դիմանան, որ գնացեք դպրոցներում, տեսեք, ես մի քանի անգամ ասել եմ, ֆիզկուլտուրան ինչ վիճակով է դասավանդվում, խայտառակ վիճակով է դասավանդվում, բա այդքանից հետո ասում եք եկեք, այս ազգային ժողովում իրեք ինչ-որ անհայտ մարզաձև պարգևատրելու համար, իրականում լուրջ եմ ասում, դրեք բոլոր մարզաձևերը, ինչքան կա, պարգևատրման մեջ դրեք։